Տիկին Ալավերդյան 44-օրյա պատերազմից անցել է 6 ամիս, բայց մենք շարունակում ենք ունենալ հարյուրավոր գերիներ, անհայտ ճակատագրեր, այս առումով որպես առաջին մարդու իրավունքների պաշտպան։ Ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որը չի անում, որպեսզի մի օր առաջ, վայրկյան առաջ վերադարձնենք մեր տղաներին։ Հարցը գիտեք, բավականին ակտուալ է, ոչ միայն այն պատճառով, որ չեն վերադարձվել, այլ որովհետև կարծես թե շրջանցում են հարցը, թե ինչպես են առաջացել այդ գերիները։ Ու ես հիմնականում կցանկանայի շեշտը դրա վրա դնել, որովհետև դրանից է հետևում, թե ինչու չեն անում կամ ինչ պետք է անեն, որ չի ստացվում։ Առաջինը ես հիշեցնեմ, որ երբ որ 9 նոյեմբերի ստորագրվում էր կեսգիշերին այդ փաստաթուղթը, դեռ շարունակվում էին մարտերը, և դեռ տարածքներում, բավականին մեծ թվով տարածքներում, ընթանում էին մարտեր։ Ավելին, կային և այնտեղ այնպիսի տարածքներ, որտեղ ուղղակի կայացած էին, այդտեղ, պես ասած, գտնվում էին մեր զորքերը, մեր ջոկատները։ Եվ ահա այդ ստորագրման ժամանակ դուք չեք տեսնի ոչ գրավորի այդ կետերի մեջ, ոչ էլ հետագայում հետևանքով տեսնում ենք, ոչ էլ բանավոր, որևէ պայմանավորվածություն ձեռք չի բերել առ այն, որ նախ և առաջ դուրս բերվեն այդ տարածքներից, այն ողջ, դեռ ողջ և պայքարող և կռվի մեջ մասնակցող։ Այսինքն, եթե դա հակիրջ բնութագրեմ, տարածքները հանձնվել են դեռ ողջ և մարտնչող զինվորականների հետ։ Ես դժվարանում եմ, դա ասում եմ արդեն մի քանի անգամ եմ կրկնում, միշտ կարկամում է, որովհետև դժվար է հասկանալ, արդյոք դա շատ, այսպես ասած, պահանջվում էր շատ տրամաբանել, որ դիմել այդ երկու կողմերին, առնվազն Ռուսաստանին, ասելով, որ քանի որ հնդացս այսպիսի ընթանում են այդ մարտերը, անհրաժեշտ է մի քանի օր, եթե ոչ երկու-երեք շաբաթ, ապա գոնե մի 10 օր, որ դուրս բերվեն կազմակերպված ձևով, դուրս բերվեն այդ տարածքներից, դա մեկ։ Երկրորդը, ես հիշեցնեմ, որ 62-72 տարբեր թվերով ասում են մարդիկ, ովքեր որ գերության մեջ են հայտնվել դեկտեմբերին, արդեն պատերազմը ավարտելուց հետո, արդեն ստորագրելուց հետո, արդեն իսկ տարածքները հանձնելուց հետո, մենք ուղարկում ենք այնտեղ մեր իշխանությունները, ուղարկում են այնպիսի մի վայր, որը հետագայում չեն կարողանում ապացուցել, որ դա հայկական տարածքներ էին դեռ։ Եվ այստեղ է խնդիրը, եթե դուք ուղարկում եք մարդկանց և չեք կարողանում տեր կանգնել դրան, այստեղ պետք է խոսել ոչ թե նրա մասին, ինչը չի արվել, այլ ինչ հանցագործություն է տեղի ունեցել։ Եվ ես համոզված եմ, որ ահա այդպիսի անտարբեր ասեմ կամ գրեթե թշնամական վերաբերմունքը յուրայինների հանդեպ, ես կարծում եմ ամբողջովին զրոյացրել է այն հեղինակությունը, որը պետք է ունենա մինիմում ինչ-որ մի հեղինակություն, որ բանակցելու տեղ ունենա, որ կարողանա որպես հավասար կողմ հանդես գա։ Տիկին Ալավերդյան, ինչով եք պայմանավորում միջազգային հանրության երբեմն անդեմ հայտարարությունները, որովհետև հայտարարությունների մակարդակով իհարկե հնչում են տարբեր հայտարարություններ, բայց որևէ կոշտ արձագանք մենք չենք տեսնում, այնուամենայնիվ սա ինչով եք պայմանավորում։ Երբ է լինում կոշտ արձագանք, երբ որ շահագրգիռ պետությունը բարձրացնում է այդ հարցերը, ոչ թե որպես հայտարարություն անհասցե, այլ հստակ այն հարթակներում, այն միջազգային կազմակերպությունների հարթակներում ոչ միայն հնչեցնում է, այլ դարձնում է այդպիսի հարցը, դարձնում է օրակարգային, քաղաքական օրակարգի հարց, մեկ, երկրորդը, ներկայացնում է արդեն իսկ պատրաստ զեկույցները, լինի Արտակ Բեգլարյանի, իբրև Արցախի մարդու իրավունքների պաշտպան, լինի շարունակվող, շարունակական բնույթ կրող Արման Թաթոյանի։ Այսինքն,
չի պահանջվել իշխանություններից պատրաստել այդ փաստահավաք աշխատանք անել։ Այդ ամենը արվել է համեստ ուժերով եւ Վերին Աստիճանի բարձր պրոֆեսիոնալ մակարդակով։ Հիմա քանի որ պետությունը չի անում դա, միջազգային հանրությունը հանդես է գալիս այն ընդհանուր կոնվենցիաներից բխող կամ ՄԱԿ-ի կառնադրությունից բխող տարբեր հայտարարություններով կրկնում են, եթե դուք տեսել եք որևէ մի այլ դեպքում հասցեական միջև անգամ սանկցիաները, ապա դա աշխատել է այն կողմը, որը շահագրգիր է առաջինը եւ երկրորդը, եթե այդտեղ կան ուժեղների աշխարհակաղակական շահերը։ Հիմա երկրորդը ցավոք սրտի արդեն իսկ շարունակական քաղաքականությամբ եւ անգամ այս օրերի այն ավելի քան տարօրինակ հայտարարություններով, օրինակի համար, որ Ադրբեջանում շատ լավ են վերաբերվում զինգերիներին, դա ասում է պատգամավոր իշխանական խմբակցությունից, այսինքն այդպիսի գրավորական, ես կասեի Վերին Աստիճանի անհասկանալի միջև անգամ թշնամու համար դիրքորոշումը, հենց դա է հիմքում ընկած, որպես մեզ համար ոչ բավարար այդ արձականքը, որը մենք լսում ենք միջազգային հանրությունից։ Շնորհակալ եմ։